ասեք, հետ գնացեք պապին կպեր։ Մարկած, անօրինաբար, արդեն հորերոր շաբաթն է, ճնշում են, զանգում են հիմնարկներ ու պարտադրում են, որպիսի ֆոնդեր ընտրեն։ Մենք չենք թողնելու դա։ Ու կոչ ենք անում բոլոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, բոլոր Երևանի բնակիչներին, ովքեր այս պահին քայլում են փողոցներով կամ տեսնում են սա ուղիղ հերարձակմամբ, կոչ ենք անում ձեզ գալ և միանալ, որովհետև միացյալ ուժերով ենք հաղթելու անօրինությունները, միացյալ ուժերով ենք հաղթելու։ Պատրաստ եք։ Այո! Պատրաստ եք։
հայերի հայրենակիցները, հարգելի հայեր, ցույց տալ պայքարինով լուսավոր եւ հիշենք ու ապացուցենք մտածողություն, որ այսօր բոլորիս համար ամենաթանկ բանը հայ լինելն է, հայ մնալն է, ու պայքարել այդ բարձր գաղափարի համար։ Հայաստան, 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 ավելի շատ Հայաստան, ավելի բոլոր դեմ Հայաստան, Վարչապետ Հայաստան, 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 Հայաստան,